Ոստիկաններ ջան, կյանքի բերումով ես ձեր հետ շատ-շատ եմ շփվել, համ Հայաստանում, համ Միացյալ Նահանգներում, համ Եվրոպայում, բազմաթիվ անգամներ ձերբակալվել եմ, ինչ-որ ժամանակներով պահվել եմ ոստիկանության մենախցերում, բանտերում և այլն, բացի դրանից պարադոքսալ, ունեմ ահագին էլի տարբեր երկրներում, բարեկամներ ոստիկան, այսինքն այդ մարդիկ, որոնք իրանց աշխատանքն են արել իմ հետ կապված, եւ այլն, դրանց մեջ եղել են ամեն տեղ, այդ թվում Հայաստանում շատ կարգին մարդիկ, շատ կարգին տղեկ, պրոֆեսիոնալ, որոնք իրանց գործն են արել, որոնց ես հարգում եմ, եւ դրանց անվանում եմ ոստիկան, այն մի տեսակ կամեջները, որ անվանում եմ մենթ, այդ բոլոր մասնագիտություններում էլ կա, ասենք, բժիշկ ու իշու տղա, ասենք, և այլն, բոլոր մասնագիտություններում, ուրեմն ուզում եմ խոսամ ձեր այդ ձերբակալությունների մասին, որ ցուցադրում եք ոստիկանության տեղեկատվական աղբյուրը, և թե ոնց եք ձերբակալում, ու դրսում լիքը մարդը նայում է, էլի, ասենք, եթե մարդը խաղաղ ձերբակալվում է, հետներդ գալիս է, միթե կարիք ունեք քաշքշելու այդ մարդուն ի ցույց բոլորին, ախրնավարը կարող է դատարանում արդարացվի, օրինակ, գիտեք էլի հնարավոր է տեսականորեն, ասենք, ինչու նսեմացվի մարդը մինչև այդ, եթե վտանգ չեք տեսնում, որ փախնի, երբ որ վտանգ եք տեսնում, որ փախնի, ձեռնակապեր եք դնում, ամեն մեկը երկու կողքից թևը մտնում եք, ասենք, քայլում է մարդը հետները, արժնապատվորեն, ինչ կարիք կա ախպեր տենց քաշքշել, կզզսնել, չոքսնել, փռել, մռել, եւ այլն, դրսից, եթե կարծում եք, թե դա ցույց եք տալիս աշխատանքի տեղը անցնում, վստահեցնում եմ ձեզ, ցավները տանեմ, դրսից նաեւ կարծում եմ, որ Հայաստանը մի զզվելի երկիր է այդ ձևերի պատճառով, ու դուք բոլոր այդ ձևերը գիտեք, ես ձեզ ոչ մի բան չեմ կարող սովորացնել, դուք գիտեք մարդավարի ձերբակալելն էլ ու այդ ձևն էլ, էլի, խնդրում եմ ձեզ, էլի, հրաժարվեք, աստիճանաբար չէ, մի անգամից իրար հետ խոսացեք, ասեք, բայց իսկապես մենք սրա կարիքը չունենք, մենք սրա կարիքը չունենք, դուք այդ ձեր, ասենք, 1000 դեպքից մեկն է, էլի, որ այն դեպքն է, որ պետք է մի հատ գլխին տաք, որ հանգստանա, եւ դուք դրա իրավական իրավունքն էլ ունեք ու տեխնիկական միջոցներն էլ ունեք եւ մարզված եք, բայց մարդ նվաստացնելու այդ զզվելի տեսարանները ցուցադրելու այդ բանը, մի հատ իրար հետ խոսացեք, էլի, խելքի տվեք, թարգեք, ցավները տանեմ, շատ տգեղ է մեր երկրի մասին դա խոսում, մի արեք ու վարչապետին էլ մի լսեք, ասենք, վարչապետն ասում է, գնացեք, փրեք, ես արեք, ձեզ հրամայում են գնալ ձերբակալել, տղեք ջան, ձերբակալեք ու կարացեք, էլի, ես վստահ եմ, ոչ ունեն չի պատահի ձեր հետ, որ նաև վարչապետին ասեք, վարչապետ, մենք բոլոր հանցագործներին, բոլոր օրինական ձևերով ձերբակալում ենք, էլի, բայց մարդ նվաստացնելը ինքնին հանցագործություն է, տղեք ջան, մի փչացեք, մի թողեք ձեզ փչացնեն, դուք կատարեք այդպես հանցագործություններ, որոնք քրեական գուցե երբևէ չդառնան, բայց բարոյական հանցագործություն մնում են, էլի, որպես ասենք, տեստողի մեջ էլ, քու մեջ էլ, դու էլ, որ գնում ես տուն, դու գիտես, էլի, ինչն ես ազնիվ արել, ինչն ես անազնիվ արել, ձեզ լավ, սիրելի ոստիկան աղբերներ ջան։